Եկի դեք դիշտասած գործիքներ որ հիմա բրենդը շատ լավն է, չգիտես, կարևորը որ դիտե իրականության մեջ ճանաչողություն բերի քաղաքին։ Իմ խնդիրը սա է։ Հիմա դե մասնագետներ են team communication կազմակերպությունը եւ նաեւ ինչու՞ չէ, մեր շատ հասարակական կազմակերպություններ նաեւ աշխատեցին ոչ միայն Գյումրիից, այլ նաեւ Հայաստանի Հանրապետության նաեւ տարբեր քաղաքներից, ընդանուր կարծիքներ եղան։ Հիմա գնահատական տալ քաղաքապետը գնահատական տալ, իմ խնդիրը մեկն է, որ մենք ունենանք բրենդ։ Եթե մենք չունենք բրենդ, մենք ճանաչելի չենք կարող դառնալ, ո՞նց դառնալ։ Օրինակ հիմա այս տարը կարող է տեղադրվի մեր շենքերի վրա։ Չէ, ասենք հիմա տեխնոպարկի վրա, հիմա թանգարանների վրա, չգիտեմ, Սև ամրոցի վրա, այսինքն ճարտարապետական կառույցների վրա։ Հիմա շատ հետաքրքիր է նաև բացատրությունը, որ մենք պետք է կարողանանք տարածել։ Լավ, ընդունեցինք, որ ինչ-որ տեղ շատ լավ բացատրություններով մենք ինչ-որ մի հատ տարր ստացանք, տարի վրա տարբեր գույներ եւ այլն եւ այլն։ Ես մասնագետ չեմ, որ ասեմ, գիտեք, վայ, ես ինչ լավ բան ենք ստացել։ Ու բոլորը ցերեն նույն կարծիք են, որ լավ, պետք է մենք կարողանանք տարածել։ Ոնց։ Պետք է մասնագետները չառնագին աշխատել, որովհետեւ սա ընդամենը, ասենք, ընդանուր կարծիքների հավաքագրումն է եւ այսօր շնոր հանդես, որ ասենք, լավ, սրան վրա սկսենք աշխատել։ Ոնց։ Պետք է տարածվի։ Չէ, եւ այդ տարածման process-ը իհարկե սա 2 տարի, 18, 19, նույնիսկ 20 թվականները, ըմբե չէ որ մի անգամից, ասենք, չգիտեմ, որևէ բրենդ պետության մեջ ձևավորվեց, ասենք, չգիտեմ, տարբեր պետությունների մեջ եւ մի անգամից աշխարհահռչակ դարձավ այդ բրենդը։ Թեգուս տարբեր, չգիտեմ, սննդամթերք է, դա չգիտեմ, բարեջուր է, կամ չգիտեմ, ինչ-որ ճարտարապետական արժեքներ, ասենք, ոնց որ քոլիզեին է, հայնիկենն է, չգիտես ինչ, չգիտես ինչ, մի անգամից հնարավոր չի, բայց փորձենք անել մի մասնագետների հետ, որոնք այսօրվա դրությամբ եկել են եւ ասում են ձեր են մեկնել, որպեսզի մեր քաղաքի բրենդը ձևավորեն։ Սա է ինձ համար ամենակարևորը։ Գույները ձեզ դուր եկան լոգոնը դեպի։ Դե իրեն բացատրություններով ես ճիշտ ասած հիմա ոչ գույնի մասին եմ ուզում գնահատական տալ, ոչ տարի մասին, ոչ է դուք թվեք գնահատական։ Բերեք տարածեն, փորձենք տարածել, ստանանք այն ինչ որ մենք անհրաժեշտ է որ ունենանք։ Ունենք ինչ որ մի բան, որի բացատրությունը կա։ Տեսեք սրա վրա գույները, գույների վրա չգիտես ինչ որ տարբեր բաներ են, տեսեք վեցը ուղղությունը եւ այլն եւ այլն։ Սրա հետ կապված բացում է հետո նորից երկրորդ շերտը եւ ես ընդամենը կասեի որ օրինակ սա այսպես կդրտված չլինել, մի հատ տարնի։ Կամ կա տարը հայերեն, որովհետեւ հայերեն Հայաստանի հայերեն էլ տնելու։ Չէ, չէ, հայերեն էլ տնելու, հրաֆին կարող եք հարցնել, հայերեն էլ է լինելու։ Այսինքն, ոչ չէ որ մի անգամից իմպերացի էս մեկը տրվեց ու վերջ։ Ու Գյումրին է, բարձր է, Գյումրի։ Գյումրի բառն է, ընդանուր։ Բայց թե հիմա մենք չենք կարող բոլոր տեղերը Գյումրի գրել։ Դրա համար էս մի տարներ ընտրել եւ սրա բացատրությունն է տալիս հիմա մասնագետը։ Հիմա ձեր խնդիրը մանավանդ հրատվամիջոցները ինչ է, որովհետեւ ամը հավատացածով տարածի, կարողanak դուք տարածել, ինչու՞ չէ, որպես քաղաքապետ ես փորձեմ տարբեր տեղեր այս բանը դուչենկերի վրա տարբեր ուղություններով թեգուս այն ինչ որ բացատրություն կա, իրենց հետ շարունակենք աշխատել եւ օգնել իրենց, որովհետեւ կարողanak ստանանք այն ինչ որ ուզում են։ Հիմա տուրիստը պետք է ճանաչի, ո՞նց ճանաչի տուրիստը մեր քաղաքը։ Հիմա պետք է մենք բրոշուրներ հրապարակենք եւ պետք է մենք հնարավորություն տանք, որ նրանք նույնպես հասկանան, թե ինչ քաղաքի հետ գործ ունեն եւ ուր գնան։ Եթե մենք բացատրում ենք, որ այս ամեն մի ինչ որ քարագուսին իր մեջ բան է նշանակում եւ գույների տարբերություն կա, ուրեմն նա կգնա այդտեղ, կամ կգնա ինչ որ համտեսելու կարեջուր, կամ կգնա ինչ որտեղ տեխնոպարկ, կամ կգնա ինչ որ թանգարաններ, որի հետ կապված հիմա բացատրություն տրվեց եւ շնորհանդեսի ժամանակ, եթե համաձայն չէ, կարող է գրել հաշվի կառնվի այդ ամեն ինչը համացանցում։ Դե չի ուղղակի քննադատել, որ շատ վատ է։ Դա ի տեղը գրեն, չգիտեմ։ Չէ, ինչի օրինակ չէ։ Հիմա այս մարդը ասել է, թե ես գնել բացատրություն է տվել։ Մենք եմ մասնագետ չենք, ուղղակի մեր գնահատականները պետք է կարողանան տալ, որ երբ որ մենք տարածում ստացանք եւ հասկանալի չդարձավ այդ ժամանակ, ասենք որ լավ, այս մարդիկ լավ մասնագետներ չեն, կամ այս կազմակերպությունը լավ չաշխատված, կարող է իդեալական աշխատի, չէ՞, որի համար մենք շնորհակալ լինենք, որ մեր քաղաքը դարձավ ճանաչելի։